վերաբերում է օրգանների փոխպատվաստման։ Ուզում եմ սկսել 2017 թվականից եւ վերջում ամփոփելով կհասկանանք, թե ինչու եմ հենց սկսում շտապօգնության ծառայությունից։ Ուրեմն 2017 թվականի փետրվարի 13-ին բոլորս լավ հիշում ենք ավականում նիստի ընթացքում տեղի ունեցած միջադեպը, եւ այդ միջադեպի ժամանակ, ավելիշտ միջադեպից հետո, Երևանի քաղաքապետարանը ժամանեց շտապօգնության հոգեբուժական բրիգադը։ Այդ բրիգադին հրավիրել էին փակամարից, ինչը որ օրենքի լրջագույն խախտում է, որովհետև շտապօգնության ցանկացած կանչ ընդունելու ընդհանրակարգ կա, եւ պետք է պացիենտի ծրագրերը նշվեն, հեռախոսահամարը, որից որ զանգ ընդունվել է, հասցեն եւ այլն, ինչը որ այդ դեպքում չէր կատարվել։ Եվ այն ժամանակ մենք հարցում հղեցինք շտապօգնություն փակ բաժնի տիրական ընկերության տնօրեն Թագուհի Ստեփանյանին, ու մի ստացանք հետեւյալ պատասխանը։ Մի փոքրիկ հատված եմ ուզում ընթերցել հոգեբուժական կանչերի մի շարք դեպքերում ոստիկանության աշխատակիցների մասնակցությամբ կարող են գրել փորձագիտական կամ կոնսուլտատիվ բնույթ։ Այստեղ ուզում եմ նշել մի քանի դեպքեր, որոնք ես վերել եմ, հա, լինքերով վերել եմ եւ անպայման կուղարկեմ բոլոր լրատվամիջոցներին, որտեղ նշվում է, որ քաղաքացիներին իրենց կամքից անկախ եւ ապօրինաբար հոգեբուժարաններ են տեղափոխում։ 6 դեպք ես ներկայացնում եմ եւ անպայման հանրության դատին կներկայացնեմ։ Ինչպես նաեւ 2019 թվականի մայիսի 29-ին լրատվամիջոցներում հրապարակվել է տեղեկատվություն այն մասին, որ հոգեբուժարան տեղավորելու եւ սպահելու հետ կապված երեխաների եւ անգործունակ չափահասների կարծիքը հաշվի չի առնում։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ մեզանից յուրաքանչյուրը ցանկացած քաղաքացի, ով պրակտիկորեն առողջ է, կարող է գնահատվել որպես անգործունակ եւ տեղափոխվել հոգեբուժարան, հոգեբուժական կլինիկա, շտաբ բուժօգնության, նաեւ շտաբ բուժօգնության մասնակցությամբ։ Մեզանից յուրաքանչյուրը այդ խնդրի առաջ կարող է կանգնել, օրինակ, քաղաքացին կարող է ունենալ խնդիրներ քաղաքապետարանի, քաղաքապետարանին, եւ կան այդպիսի քաղաքացիներ, եւ այդ քաղաքացու համար պարզապես փակ համարի օրենքի խախտումը հրավիրել շտապօգնություն եւ քաղաքացին տեղափոխվի հոգեբուժական կլինիկա, չունենալով որևէ հոգեբուժական խնդիր։ Եվ մենք լավ հիշում ենք, որ այս թվականի հունվարի 10-ին այս ժամանակ Հայաստանի Հանրապետության փոխվարչապետի պաշտոնակատար Արադ Միրզոյանը, ով ներկայումս ազգային ժողովի նախագահն է, հայտարարել է, որ Հայաստանում ունենք երեխաների օրգանների վաճառք եւ դրանով զբաղվող մաֆիա։ 2019 թվականի հունվարի 17-ին, այսինքն Արադ Միրզոյանի հայտարարությունից 7 օր հետո, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Գևորգ Պետրոսյանի կողմից հնչեցվում է այն թեզը, որ Հայաստանի մանկատներից երեխաներ են որդեգրում, հետագա նրանց օրգանները փոխպատվաստման նպատակով օգտագործելու համար։ Սրանք շատ կարևոր են, այսինքն մեր մանկատներում նույնպես նմանատիպ ինչ-որ ապօրինի գործառույթներ կան։ Ցանկանում եմ բոլորի ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության կայքի իրավական ակտեր բաժնում կա գոյություն ունի հրապարակված 7 հրաման, որոնք վերաբերվում են օրգանների փոխպատվաստման, որից 6 հրաման տրվել է 2019 թվականին։ Այսինքն մենք ունենք օրենք, որ 2002 թվականին ընդունվել է, դա օրգանների եւ կառավարությունների փոխպատվաստման մասին օրենքն է, որը գործում է նաեւ այսօր, բայց 2019 թվականին, չգիտես ինչու, այս ոլորտի հանդեպ ուշադրությունը ավելի ակտիվացել է եւ տրվել է 6 հրաման։ Ուրեմն 2002 թվականից գործող օրենքը, այն ժամանակ ընդունված եւ մինչ օրս գործող օրենքը ասում է, որ մարդու օրգանները եւ հյուսվածքները նրա մահվանից հետո կարող են օգտագործվել որպես դոնորական միայն, եթե մարդ կենդանության օրոք տվել է գրավոր համաձայնություն դրա համար։ 2009 թվականին այս կետը փոփոխվեց օրենքում եւ այստեղ ասացին, որ կապ չունի մարդ տվել է իր համաձայնություն թե չէ, եթե նա իր հրաժարական չի ստորագրել, իր հրաժարականը չի ինչ-որտեղ ֆիքսել, ապա նա մահվանից հետո կարող են այդ օրգանը եւ հյուսվածքները օգտագործել, բայց 2010 թվականի, երբ մարդու իրավունքների պաշտպան դիմեց համանդրական դատարան, համանդրական դատարանը որոշում կայացրեց, դա սեպտեմբերի 14-ին է, որի համաձայն այս կետը համարվեց հակասահմանադրական, քանի որ յուրաքանչյուր անձի մարմինը համարվում է սեփականություն եւ պարտադիր է, որպեսզի նա իր կյանքի օրոք որևէ մի տեղ գրի, նա ցանկանում է իր օրգանները եւ հյուսվածքները տրամադրել որպես դոնորական կամ նա չի ցանկանում։ Եթե մարդ
չի հրաժարվել, դա դեռ չի նշանակում, որ նա համաձայնվել է, այդ մարդը կարող է տեղյակ չլինել։ Այսօր բազմաթիվ եւ լրագրողներ եւ ուժաշխատողներ, այլ չեմ ասում մեր քաղաքների եւ գյուղերի բազմաթիվ քաղաքացին, ենք բացարձակ տեղյակ չեմ, որ այսպիսի հրամաններ գործում։ Եվ պատահական չէ, որ ես ասում եմ, 6 հրաման տրվել է կայքում, այո, դրան հրապարակված են, այդ մասին չի խոսում։ Դե մենք լավ հիշում ենք, որ մի շրջան եղավ, երբ առողջապահության նախարարի եւ նախարարության աշխատակիցներ սկսեցին այդ մասին բարձրաձայնել։ Ես իհարկե մենք պետք է հետազոտենք, ուսումնասիրենք, հասկանանք դա գովազդ է թե ոչ, որովհետև Հայաստանի Հանրապետությունում օրենքի համաձայն օրգանների փոխպատվաստման գովազդը արգելվում է։ Բայց երբ որ ուսումնասիրությունները մենք կատարենք եւ հասկանանք, որ օրինակ եղել է գովազդի փաստ, որտեղ մենք պետք է դիմենք։ Պետք է դիմենք տեսչական մարմնի, վերահսկողական մարմնին։ Իսկ մենք լավ գիտենք, որ տեսչական մարմնի ղեկավարը ինչպիսի հարվածանքների ենթարկվեց, ընդհանուր մինչև աշխատանքից ազատվելը վարչապետի հրամանով, եւ որովհետեւ նա հետեւում էր օրենքին, այլ ոչ թե ինչ որ մարդկանց, ինչ որ խմբերի ապօրինի ցանկությունների։ Եվ ուրեմն 2002 թվականից, երբ որ օրենքը մարդօրգանների հյուսվածքների փոխպատվաստման մասին ընդունվեց, Արաբկիր բժշկական կենտրոնում սկսվեց կատարվել երիկամների փոխպատվաստում, եւ մինչ օրս կատարվել է 150 փոխպատվաստում։ Շատ հետաքրքիր է, այդ մասին նույնպես ուրեմն նշել եմ լինքով, մեջ եմ բերել, որ ըստ Արա Բաբլյանի հայտարարության կատարվել է օրգանների փոխպատվաստում 25 դիակային դոնորից։ Մինչ օրս, հասկանում եք, օրենքը թույլ է տալիս դիակային դոնորից փոխպատվաստում, բայց կոնկրետ ձև, որ մարդ կենթանության օրոք գնա եւ իր համաձայնությունը տվի, գոյություն չունի։ Ես որ մնաց հարազատների համաձայնությունը, այնտեղ կամ ասում են, եթե հարազատը տալիս է դիտություն, այս դեպքում արդեն հաշվեն առնում որպես դոնորի դիտություն։ Այո, ես համաձայն եմ ձեզ հետ եւ ես այդ մասին խոսելու եմ, որ այդ դեպքերը հարազատի համաձայնությունը։ Ես չգիտեմ ոչ նա, ոչ նա, եւ դուք պարզապես թույլ չտվեցիք, որպեսզի ես շարունակեմ։ Ուրեմն ես դիմումիս մեջ, ընդ որում դիմումս ուղարկել եմ ոստիկանապետին, ուղարկել եմ հատուկ քնչական ծառայության պետին, գլխավոր դատախազին, ԱԱԾ-ն տնօրենի եւ մարդու իրավունքների պաշտպանի, այն պահանջով, որ ուսումնասիրվի այս ամենը, այս 25 դիակային դոնորի դեպքը, եւ բացահայտվեն, բերվեն այն բոլոր փաստաթղթերը, որի համաձայն տրվել է այդ համաձայնությունը։ Որովհետև ես ունեմ կասկածներ, որ կարող է եւ այդ համաձայնությունները չլինեն, կամ լինեն ինչ որ կերտիկներ, թող մեզ ապացուցեն, որ նման համաձայնագրեր կան եւ ամեն ինչ կատարվել է օրենքի շրջանակում։ Լավ, այդ 25 դեպքը նշվել է ընդ որում, ասեմ, որ նախկին փոխնախարար, առողջապահության փոխնախարար Սերգեյ Խաչատրյան նշել էր, որ այս վիրահատությունները կատարվում են միայն Արաբկիր բժշկական կենտրոնում, ինչ վերջերս են կատարվել, որտեղ գիտենք մենք նաև Արաբկիր բժշկական կենտրոնի օրինակը։ Ուրեմն, այստեղ նաև ինչ եմ ես ուզում նշել։ Արաբկիր բժշկական կենտրոնի կայքում նշված է, որ պլանավորված է նաև օգտագործել այն մահացածների երիկամներ, ու մոտ գրանցվել է ուղեղի մահ, որոնց այլևս ոչ մի կերպ հնարավոր չէ փրկել, սա ես ձեզ ասում 2002, եթե չեմ սխալվում, 12 թվականի, այսինքն մինչ վերջերս, հա, երբ որ դեռևս գործում է 2002 թվականի, եւ մենք պարտավոր ենք դրան ենթարկվել։ Ուրեմն ոչ մի կերպ հնարավոր չէ փրկել, ովքեր չեն հրաժարվել փոխպատվաստումից եւ ազգակցականներն են դեմ չեն նրանց դոնոր դառնալու։ Այստեղ ինչն է շատ կարևոր, ոչ թե պետք է դեմ չլինեն, այլ պետք է լինեն կողմ, պետք է լինի գրավոր համաձայնություն։ Ուրեմն այդ մարդկանց արդեն կարելի համարել պոտենցիալ համաձայնություն տված դոնորներ։ Սա սխալ թեզ է, սա սխալ մոտեցում է։ Նորից եմ կրկնում, օրենքը պահանջում է, որպեսզի լինի գրավոր համաձայնություն։ Ընդ որում, այստեղ մենք ինչ խնդիր ունենք։ Մենք խնդիր ունենք նա, որ եթե օրինակ Գերմանիայի կամ եվրոպական մի շարք երկրներում համաձայնությունը ինչպես է տրվում, քաղաքացիներին բաժանվում է քարտ, քաղաքացին այդ քարտի վրա նշում է կատարում, նա ցանկանում է իր մահվանից հետո իր օրգանները տրամադրել որպես դոնոր, թե չի ցանկանում, եւ դա պահում է միայն իր մոտ։ Միայն քաղաքացին գիտի իր որոշման մասին։ Եւ միայն մահվանից հետո է բաժնում նրա որոշումը։ Միջդեռ մի շարք երկրներում եւ Հայաստանի Հանրապետությունը ցանկանում են ներդնել այն պրակտիկան, որ մարդ իր համաձայնություն կամ հրաժարականը գնա իր գրի պոլիկլինիկայի։ Ես ձեզ հավատացնում եմ, պոլիկլինիկաները շատ հեշտ է նման ինֆորմացիա իմանալ, առավել ևս այն մարդկանց համար, ովքեր ունեն կարողություն, եւ մենք հասկանում ենք, չէ՞, որ պետք է որոշակի ֆինանս ունենալ, որպեսզի դիմես դոնորությանը, որում
Հայաստանի Հանրապետությունում Երևան փող պատվաստում արժի 15,000 եվրո, թե դոլար, որից 5,000-ը վճարում է պացիենտը, 5,000-ը վճարում է օրինակ Բաբոյան հիմնադրամ գոյություն ունի, և 5,000-ը պետական բյուջեից է վճարվում։ Այստեղ ես նույնպես հետազոտություններ անելու եմ, հասկանամ կան արդյոք ինչ-որ կոռուպցիոն ռիսկեր, կա արդյոք պետական միջոցների մսխում, պետք է դա հասկանամ։ Ես գիտեք, դեմ չեմ օրգանել փող պատվաստման, ես գտնում եմ, որ դրանք պետք է լինեն, բայց մենք պետք է այնպիսի օրենսդրական նորմեր մշակենք, և ընդ որում ասեմ 2002 թվականի օրենսդրական օրենսդրությունը, օրենքը, ինքը բավականին լավ է գրված, և այստեղ պետք է մենք շատ զգուշ լինենք, որպեսզի մեր քաղաքացիները հանկարծ որևէ խնդիրների առաջ չկանգնեն։ Ուրեմն տեսեք, 2019 թվականի հունիսի 14-ին Հայաստանի Հանրապետության քաղաքացի Կարապետ Կարապետյանը դիմել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին, տեղեկացրել է, որ իր կնոջ երիկամը առանց կնոջ համաձայնության հեռացրել են, այն դարձնելով դոնորական։ Այն դարձնելով դոնորական արտահայտություն, ես մեջ եմ բերում քաղաքացու դիմումից, ընդ որում կա վիդեո և տեքստային տարբերակը, բայց հենց միայն այն փաստը, որ կնոջ երիկամը հեռացվել է առանց նրա համաձայնության, սա խնդիր է։ Ուրեմն քաղաքացին բազմիցս դիմել է իրավապահներին, Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահին, սակայն գործը ձգձգվել է և որևէ իրավական լուծում մինչ օրս չի ստացել։ Ես նաև պահանջելու եմ, որպեսզի այս հարցը նույնպես պարզաբանվի։ Մեր հանրապետությունում արգելվում է օրգանների և հյուսվածների վաճառքը։ Մեր հանրապետությունից 2011 թվականին տրաֆիկինգի դեմ պայքարի շրջանակներում արգելվել է օրգանների և հյուսվածների արտահանումը։ Չնայած այս օրենսդրական արգելքին, տարիներ շարունակ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները վաճառել են իրենց օրգանները, երիկամները։ Եվ նույնիսկ կան հայտարարություններ, հա, 10,000 դոլարով վաճառում են երիկամ, ելնելով իրենց վատ սոցիալական վիճակից։ Եվ եկեք համաձայնենք, որ այսօր նույնպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիների սոցիալական վիճակը շատ վատ է, և ըստ վիճակագրական, ըստ պաշտոնական տվյալների մենք ունենք շուրջ 30% աղքատություն, և ես վստահ եմ, որ այս պրակտիկան դեռևս շարունակվում է։ Եվ մենք պետք է անպայման դրա վրա նույնպես ուշադրություն դարձնենք։ Ուրեմն, ինչու ես սկսեցի շտապօգնությունից, ինչու սկսեցի այն բանից, որ յուրաքանչյուրի կարող են տեղափոխել հոգեբուժարան։ Ըստ շրջանառվող լուրերի, շուրջ 3 տարի առաջ Շամշյան փոմ կայքում հրապարակվել է մի նյութ, որտեղ խոսում է Սևանի հոգեկան առողջության կենտրոն փակ բաժնետիրական ընկերությունում բուժվող հիվանդների օրգանների վերցման ապօրինի պրակտիկայի մասին։ Այսօր այդ նյութը ես չեմ կարողանում գտնել կայքից, և պահանջում եմ մեր իրավապահ կառույցներից, որպեսզի դիմեն, պահանջեն այդ կայքից այդ նյութը, որովհետև այդ նյութը եղել է։ Ըստ շրջանառվող լուրերի, ըստ քաղաքացիների պնդումներին, Սևանի հոգեկան առողջության կենտրոնից Սևանի քաղաքային հիվանդանում տեղափոխվել են քաղաքացիներ, ու մոտ հայտնաբերվել են մարմնի վրա սպիեր երիկամների պրոյեկցիայով, երիկամների տեղակայման։ Եվ այդ քաղաքացիներից որոշների մոտ հայտնաբերվել են նաև երիկամային անբավարարություն։ Սա ուրեմն նաև ասում են, որ սրանք գրված են հիվանդության պատմագրերում։ Եվ ես պահանջում եմ, որպեսզի այդ հիվանդության պատմագրերը հետազոտվեն։ Ես պահանջում եմ, որպեսզի հոգեբուժական կլինիկաներում կատարվեն հետազոտություններ, կազմվեն բժշկական հանձնաժողովներ, հոգեկան հիվանդություն ունեցող կամ հիվանդություն չունեցող, բայց հոգեբուժարաններում հայտնված քաղաքացիների մարմինը հետազոտեն, որպեսզի մենք հասկանանք ի վերջո գոյություն ունի այսպիսի խնդիր, թե չունի, որտեղ բարձրաձայնում են տարբեր քաղաքացիներ, ովքեր առնչություն են ունեցել այդ մարդկանց հետ, և նրանք վախենում են, իհարկե, իրենց անունը հրապարակել, և բնական է, որ չեն հրապարակելու։ Բացի այդ, 2018 թվականին մարդու իրավունքների պաշտպանի արտահերթ հրապարակային զեկույցում նշվում է հոգեկան առողջության սպասարկման ոլորտում առկա մարդու իրավունքների մի շարք խախտումների մասին, և պետք է այդ խախտումների լուրջ արձագանք տրվի։ Ուրեմն, տեսեք ինչումն է խնդիրը, ընդհանրապես հոգեկան հիվանդներից և երեխաներից չի կարելի վերցնել, նրանք չեն կարող հանդիսանալ օրգանների և հյուսվածների դոնորներ, բայց կան նման հրապարակումներ, կան նման ահազանգեր տարբեր քաղաքացիների կողմից, տարբեր լրատվամիջոցներում,
կան հայտարարություններ, որ մարդիկ իրենց օրգաններն են վաճառում։ Ես վերել եմ օրինակներ, երբ որ քաղաքացիները մեկնում են արտերկիր, այնտեղ օրգաններ տալիս են, վերադառնում են։ Գիտեք, մի կողմից համ տրաֆիկինգի դեմ ենք պայքարում, համ ինչ-որ բաներ ենք, օրենքներ ենք ասում, մյուս կողմից մենք չենք հետևում այդ օրենքներին։ Դեռ ավելին, ինչու՞մն է ամենավտանգավորը։ Երբ որ ուզում են կատարեն օրենքի փոփոխություն և նրամաններ են արձակում, որ օրգանների և հյուսվածքների փոխպատվաստում կարելի է, օրգանները և հյուսվածքները կարելի է վերցնել այն մարդկանցից, ովքեր կյանքի ընթացքում հրաժարական չեն ստորագրել, սա առաջին հերթին խփում է մեր երիտասարդներին, որովհետև իրենք պրակտիկո են առողջին, և մեր զինվորականներին, որովհետև Հայաստանի Հանրապետությունում ամենահետազոտված խաղը դրանք մեր զինվորները, մեր զինվորականներն են։ Եվ կա տվյալների բազա նրանց առողջության հետ կապված։ Մենք գիտենք, որ պրակտիկոն առողջ զինվորներին են տանում ծառայության, և մենք պատերազմող երկիր ենք։ Մենք չպետք է մոռանանք Ուկրաինայի օրինակը, որտեղ պատերազմի ընթացքում, Ռուսաստանի հետ պատերազմի ընթացքում 10,000 զինվորական կորան, և որտեղ հրապարակները, այդ զինվորականները պարզապես մաս-մաս են արվել և նրանց օրգանները վաճառվել են։ Եթե հանկարծ, տեսեք, թափուն ձևով այս ամբողջ պրոցեսը առաջ է գնում, եթե հանկարծ նմանատիպ օրենքները թե գաղտնի, թե հրապարակային ընդունեն, ապա մենք որևէ մեկս երաշխավորված չենք լինի, որ մեր կյանքի հանդեպ կգտնեն ոտնձգություններ, որ նման ինչ-որ շտապօգնության եղանակով, թե այլ եղանակներով ցանկացած քաղաքացու պրակտիկ առողջ քաղաքացու կտանեն որևէ հոգեբուժական կլինիկա, տեսեք, մարդ, ով ընդունում է հոգեմետ պրեպարատներ, իր օրգանները նույնպես ինչ-որ չափով վնասված է։ Այսինքն ես այստեղ կասկած ունեմ, որ այն մարդիկ, ովքեր որ հոգեբուժաններից տեղափոխվում են Սևանի հիվանդանոցում, մի երիկամը հեռացված է, մյուս երիկամը լավ չի գործում, հայտ խոսակցությունները որ կան, հաստատ այդ մարդիկ պրակտիկորեն առողջ են, ոչ էլ հոգեմետ դեղորայք են օգտագործում։ Մեր երեխաները, ու մասին նույնիսկ Արադ Միրզոյանն է բարձրաձայնել, իրեն ասում են լռիր, հա՞, պատգամավորն է բարձրաձայնումով նախկինում սոցապնախարարի աշխատում և այլևս այդ խոսակցություն շարունակություն չի ունենում։ Մենք բոլորս վտանգված ենք, սիրելի լրագրողներ, սիրելի հայրենակիցներ, սիրելի շտաբօգնության բրիգադներ, աշխատողներ, դա կարող է հաջորդ, այսպես ասած, զոհը, չհայտերտավոր գուցե զոհը, գուցե իրականում, կարող է լինել ձեր բարեկամ։ Ես խնդրում եմ, որպեսզի այս հարցը շատ լուրջ է։ Հա, ես գնացել, ես իմ հրաժարականը գրել եմ, ես դեմ եմ, որպեսզի պարզապես իմ կյանքին վտանգ չսպառնա։ Բայց այն մարդիկ, ովքեր չեն գրել այդ հրաժարականը, բա մեր զինվորները, եթե հանկարծ ինչ-որ պատերազմ հրահարեն կամ ասենք հիմա գերի են ընկել և անհայտ կորել են, ո՞վ կարող է ապացուցել, որևէ մեկը չի կարողանա ապացուցել։ Մարդ, ում կնոջ երիկամը հեռացել նրանց իր համաձայնության հետ, մարդը դիմում է իրավապահներին, օրը գիշեր պայքարում է և որևէ արդյունքի չի հասնում, այսօր է դիմել է Փաշինյան, արդյունք չկա, այդ մարդը մենք ինչ իմանանք, որ յուրաքանչյուր չենք հայտնի այդ վիճակում։ Այնպես որ ես, երբ որ դիմել եմ, նախ ինչ եմ պահանջել։ Պահանջել եմ հարցակնել Երևանի քաղաքապետարանի շտաբ բուժօգնություն փակ-բաժնի դիրական ընկերության Թագուի Ստեփանյանին, տնօրեն Թագուի Ստեփանյանին, և պարզել, թե ինչ հիմքով են նրա ղեկավարած կառույցի հոգեբուժական բրիգադները սպասարկում կանչեր օրենքի կոպտագույն խախտման։ Պարզել, թե քանի այդպիսի կանչ է սպասարկվել, քանի քաղաքացի է տեղափոխվել հոգեկան առողջության կենտրոններ և այդ քաղաքացիների ճակատագիրը։ Շատ կարևոր է, որի մենք իմանանք ճակատագիրը։ Այստեղ մի բան էլ կա, որ Շամշյանքում կայքում, երբ որ եղել է հրապարակում, խոսվել է այն մասին, որ դիակների որոշ օրգաններ բացակայել են։ Այսինքն այդ մարդիկ, եթե երիկամ է հեռացվել, մյուս անբավարարությունը եղել, մենք գիտենք, որ նրանք հոգեբուժաների տարածքում են թաղվում, և այդ հրապարակումները ես պահանջում եմ, որպեսզի ներկայացվեն և մենք կարողանանք ուսումնասիրել։ Հաջորդը, Արդի բժշկական կենտրոնում իրականացված 25 դիակային դոնորից փոխպատվաստման դեպքերի առնչությամբ հարցակնել Արդի բժշկական կենտրոնի դիտական ղեկավար Արա Բաբլոյանին և տնօրեն Արման Բաբլոյանին։ Պարզել նշված 25 դիակային դոնորների կենդանության օրոքամաձայնության փաստաթղթերի առկայությունը կամ հարազատների ստորագրած փաստաթղթերը և թե կոնկրետ ինչ օրգան հյուսվածները վերցվել փոխպատվաստման նպատակով։ Երրորդը, իրականացնել լայնածավալ ստուգումներ հոգեկան առողջության բոլոր կենտրոններում, բոլոր կալանավայրերում և մանկատներում, շեշտը դնելով սպիների առկայության վրա, որով այնի շրջանում անհրաժեշտության դեպքում ձևավորելով հատուկ մասնագիտական հանձնաժողովներ։ Մենք չպետք է մոռանանք, որ նույն խնդիրը կարող է լինել նաև կալանավայրերում։
մակատները, կալանավայրերը եւ ուրեմն հոգեկան առողջության կենտրոնները, տեսեք, ես ծերանոցներին չեմ անդրադառնում, որովհետեւ ամեն դեպքում որոշ տարիքային փոփոխություններ հավանաբար կունենա, թեև թույլատրվում է նաև, եթե օրգանը առողջ է, ծերերից վերցնել օրգանը, բայց մենք հասկանում ենք, որ նրանք պրակտիկորեն առողջ չեն լինի։ Դա մեր հիմնական այս երեք կենտրոնն որտեղ մարդիկ իրենց իրավունքները չեն կարող ամբողջ իրավ կերպով պաշտպանել, ես պահանջում եմ, որպեսզի անցկացվեն ստուգումները։